Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր ես ձեր հետ էլի խաղում եմ Minecraft նոր մի room։ Ինչպես տեսել եք անցած սերիայում, ես մահացա ու այդ hardcore էր, էլ չէր լինի վերականգնել ու ես սարքեցի նոր քարտեզ ու հիմա ստեղ էլ հենց պետք է գոյատևեմ ես։ Այս քարտեզը էն նրանով ա լավ, հələ որ, հələ ես էս եմ տեսել մենակ, ձեր հետ եմ միացել, որ ներքևը կա երկու բիոմ, հա, սենց ասած։ Մի հատ ծառ քանդենք, իջնենք շախտա, արագ։ Էս գործեր անենք, որտեւ ես էս խաղում եմ, որպեսզի պատրաստվեմ hardcore-ին։ Հենց արդեն սրանից նու սենց ասած վերջացրեցինք, նույնիսկ պետք է պրոստը մի քիչ սովորել մոբերին, ոնց ելնեմ, հեշտ ա էդ, հեշտ չի։ Նոր էս գառն է ինչ է։ Օպ։ Ահա։ Խաղում եմ նենց, ոնց որ hardcore-ն ա, ուղղակի ես hardcore-ի ռեժիմով չեմ դրել, որտեղ hardcore շատ քիչ էի անցել, ժողովուրդ ջան, ու ասեցի, չեմ կարա ես սենց խաղամ, եթե hardcore-ով ես երբեք չեմ անցել դեռ Minecraft-ը, գոնե մի 20 օր, լավ, ոչ թե պոլնի Minecraft-ը, այլ 20 օր։ Նենց այս ընդ հույս էլ չունեի, որ պետք է մինչև վերջ խաղամ, մինչև դրակոնի սպանելը խաղամ, որովհետև ես չեմ սիրում այդքան էլ դրակոնի սպանել, նախ դժվար է, սկսենք տեղից, մենակը դրա համար չեմ սիրում, որտեվ համ էլ անիմաստ է թվում ես, այդքան ժամանակ ես ծախսում, քեզ ընդամենը օպիտ է տալի, կան մարդիկ, որ շատ են սիրում այդենց գործերը, բայց ես չեմ սիրում։ Այս գոյատևումում նույնպես ուզում եմ սարքեմ ծառի մեջ իմ տունը։ Արդեն լիքը կենդանի ենք սպանել, եկեք էս սրան էլ սպանենք ու վերջ։ Ահա։ Այս ծառը բայց ոնց որ լավ մեծ ա։ Համ էլ կողքն էլ շախտա կա։ Շախտա է։ Օ, լավ ա, ստե հենց։ Հենց այս ծառի մոտ էլ երևի սկսենք մեր գոյատևումը։ Մեծ ծառ ա, եթե պետք լինի կարանք հենը, էնդ էլ էլի կա, բայց որ ընտրենք, էնի ավելի մեծ չի, յանի։ Կամ ոչ մեկ էլ չընտրենք, ուղղակի հողի վրա կամ գետնի տակ սարքենք։ Լավ, էդ հələ կհասկանանք, բայց մի հատ մեզ արագ պետք է իջնենք շախտա, այնտեղից ուգել քանդենք, որ գիշերը կարողանանք հանգիստ անցկացնել։ Ու նենց այս կարամ կռավատ արդեն սարքեմ, մեկը արդեն բուրդ ունեմ։ Էս ամբողջովին սարքում ենք սենց, սենց, իջնում ենք։ Ոյ։ Տեսա՞ք, ես սենց հիմա արխային էի։ Այդքան էլ չվախեցա, ինչքան որ կարայի բանով, եթե լինեի հիմա ես hardcore ռեժիմով, ես ավելի շատ կվախենայի հաստատ, քան սենց։ Ճիշտն ասեմ, հենց մի պահ սիրտս կայնավ, ես ասի մեռնում եմ, բայց դե ոչինչ։ Մեզ պետք է շատ քար, որ նախ մի հատ կիրկա սարքեմ քարից, համ էլ մեզ պետք է քար, որ սարքեմ պեչկա, որտեվ այսքան ուտելիք ունեմ ու ես հիմա այս ուտելիքը չեմ ուզում ուտեմ սենց հում։ Եփենք, ուտենք։ Մեր վերստակը։ Քանի հատ քանդեցի։ Ահա, այս երկու հատ պեչկա կհերիքսին, այսինքն մի հատ սրանից ենք սարքում։ Ելնենք վերև։ Էս հələ որ մի հատիկ գոնե լինի, մինչև ես այդ ամեն վերևի ածուխը քանդեմ։ Ելանք։ Շախտայից ելնելը իմ ամենասիրած բանն է։ Ես այսքան ժամանակ, որ վիդեոներ դուրս չի եկել, ես խաղացել եմ Minecraft, պրոստը գոյատևում իմ համար։ Վաղ եղել շատ մեծ մասշտաբով բաներ եմ սարքել, օրինակ մեծ գյուղ, որտեղ իսկական ժիտելներ էի բերել, կողքը գյուղ կար, տենց մի խոսքով, եթե կուզեք, էլի կարամ տենց խաղամ, ուղղակի ես վերցրել էի հասարակ գյուղ, հասարակ տեղ էի վերցրել, ու դե լիքը ծառ էի քանդում, միշտ սարքում էի իմ համար բան, անունն ինչա, մոռացա, գյուղ, հետո էլ լիքը ժելեզ էի քանդում ու բերում էի տեղ գյուղացիների։ Եկեք բարձրանանք վերև, վերևը շատ-շատ ածուխ կար ոնց որ, էդ շատ լավ ա, օպ։ Էս ամբողջ ածուխով ես կարամ մի քանի օր դաժե երևի։ Լույսի մասին չմտածեմ, բայց այդ երևի, որովհետև եթե ես մեծ տարածք եմ վերցնելու ու այդ մեծ տարածքում խաղալու եմ, ուրեմն դրա համար այսքան ածուխը մի օրվա համար շատ ա պետք, որ միանգամից շատ լուսավորեմ տարածք։ Գոյատևումները իմ կարծիքով լինում են երկու տեսակի՝ արագ գոյատևում ու հենց ասած դանդաղ գոյատևում, որ հենց մարդ ծնվում է, քանդում է մի 4 հատ ծառ կամ 3 հատ ծառ ու միանգամից իջնում է շախտա։ Շախտայից պետք է ինքը հլնի ալմազնիկ։ Եթե ինքը ալմազնիկ չի հլնում, իր կարծիքով այդ վատ ա կամ ինչ որ տենց բան ա, ինքը այնքան ա մնում շախտայում, մինչև դառնում է ալմազնիկ ֆուլ։ Ես տենց մի քանի անգամ խաղացել եմ, ինձ շատ դուր եկավ։ Ճիշտ ա, միանգամից իջնում ես շախտա, միանգամից սաղ ռեսուրսները վերցնում ես։ Էլ անիմաստ պետք չի լինում ամեն օր իջնել, վերցնել, համ էլ պետք չի լինում մի հատ, հիմա ես քարից եմ, մարդ կարա լինի, որ իմ հետ հավասար սկսած լիներ ու հիմա արդեն ժելեզին անցած լիներ։ Full set ժելեզ։ Որ այսքան ուտելիք վերցնեմ, մի քիչ կերամ էլ։ Այստեղ արդեն պետք է զգուշ լինենք, եկեք բարձրանանք մի հատ թուր սարքեմ։ Մոռացա թուրը։ Արագ։ Քանի զոմբակները չեն հելը մեզ ուտեն։ Վախտ ա եղել, որ ես շախտայում եմ եղել ու ուղղակի մեռել եմ, որ հելնեմ վերև։ Չեմ գնացել 10 տարի փորե հելե վերև, այլ միանգամից մահացել եմ ու դրա համար հիմա ինձ դժվար ա գոյատևել, որովհետև ես հիմա էն վաղտ կարում էի, էլի կարում էի միանգամից մեռնեի, հլնեի ըստե օրինակ, եթե կռավա դնեի, միանգամից կհլնեի ստե ու էլ բան չէր լինի, թուր կսարքեի կթռնեի։ Բայց դե էլ իր մինուսներն ունի, որ դու խաղալուն չես սովորում, ոնց հիմա ես։ Ես կարում եմ ճիշտ ա խաղամ նորմալ Minecraft, նես չի ես իմիջ մի նուբ եմ, կամ նես չի ես իմիջ մի պրոֆ եմ, բայց ասենք նենց նուբ ես դառնում, սենց ասած, որովհետև չես կարող հետո խարտկոս խաղաս։ Օրինակ ես ոնց էր, ճիշտ ա իմ խաղալը տես այդքան էլ դրա հետ կապված չէր, բայց ես կայնած էի իմ համար տեղս, այս եզի գլուխը եկավ խփեց ինձի։ Հենց էս տավարները, հենց էս էր։ Արի տես, քեզ պիտի սպանեմ։ Նման մի հատ դեպք էր եղել։ Սկելետի ձայն եմ լսում։ Շիշ երկար շախտ է, всё։ Լուսավորել ենք ամբողջովին, հիմա իջնում ենք ընդդեմ մի հատ։ Նայենք հաստատ մարդ չկա։ Զոմբի կա։ Մի մոռացեք դնեք ձեր լայքերը, եթե ուզում եք, որ ես խաղամ տանձ ինչ-որ գոյատևում, որ դե կսարքեմ իմ գյուղը, նու սենց ասած իմ գյուղը, գրեք կոմենտներում այդ մասին, ես կկարդամ կոմենտները ու կհասկանաք այդտեղից։ Եկավ զոմբին թոկը, մեկը այստեղ պատեն սարքեջի կարաշ է, չէ։ Հիմա ստեից մենք հանգիստ մեր վեշերը վերցնում ենք։ Տեսուց մնացեք։ Եկեք դնանք ստե ինչ է։ Սկելետը ստե էր փաստորեն։ Հա, հասարակ կանյոն։ Կանյոն։ Արա, ստե երբ հասար դու։ Լավ, այստեղի մասին էլ մենք կհիշենք դեռ։ Ես նենց մոտս փեդ ունեմ, կարամ հենց դե էլ քնեմ։ Ստեղ ռեսուրսներն է կա։ Դες այդ շատ ուգլ են քանդում, այդ մեզ հետագայում շատ-շատ է պետք գալու ժող։ Ինչքան շատ ուգլ, այդքան շատ ռեսուրս, այդքան շատ մեծ տարածք կարելի ասել։ Փոքր զոմբի է։ Այս դեբիլն է։ Ժող ջան։ Եկել մի հատ նայենք, տենանք, ստեղ հաստատել բան չի մնաց։ Ժող, իմանաք ինչ ա եղել, ես հենց նոր ուզում էի համար հանգիստ մի հատ բարձրանայի վերևից սար քանդեի, բերեի, ստե աստիճան սարքեի։ Մի խոսքով ներքևից հելա վերև, զոմբիներին սպանեցի, հելա վերև, իմ համար կռված սարքեցի քնա, առավոտը բացվով, սենց մի հատ ուզում եմ հասկանամ ինչ աստիճաններով սարքեմ այդ բանը, վերևից ներքև շախտեն ճանապարհը։ Ինչով սարքեմ, արա մեկ էլ մի հատ եզ բան, զելյակ ցողի անունը ինչ էր։ Ընդ եք հասար։ Հենց հիմա կողոսա չգիտեմ։ Հլնում ա դեմը ժող։ Վրես երկու հատ ես մին զելի էի գցում։ Ու ես տեղում մնում ա վրես կես խպը։ Տակից էլ հենց ես միացած ես։ Ստե ա։ Չէ։ Հենա։ Հենա։ Լավ հաց ենք ուտում։ Սա թռնում եմ գլխին տամ սպանեմ է դրան։ Լսար արա։ Հեն է։ Սա մի քիչ կյանքերս դզվի, դառնա պոլնի խպը, որ ես գամ հանգիստ քեզ լխկեմ։ Давай, կես խպը։ Всё։ Արա, բայց իջնեմ, արա։ Արա ստե։ Արա ստե։ Հաց կեր։ Ախպերական։ Լավ էլի։ Իզնից մեկը կես խպը տանում է ինձ էս պահին, ես տեղում մեռնում եմ։ Գոնե մի խպ լինի, որ հանգիստ թռնեմ։ Չէ, կարող ենք գնանք։ Այսի ուրիշ բաներ, սիրտս էր կայնավ։ Քելե, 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 բիրոզայի ծառերի մի հատ քանդենք, ինչ է շինեմ։ Հենց գլխից պետք է ընկներ։ Ժող ջան։ Հիմա բարձրանամ վերև, արագ, ինչքան կարամ արագ, ծառ քանդեմ։ Մոտակա ծառերը ազատեմ, որ ստեից մինչև ներքև պետք է ամբողջը աստիճաններով փակենք, որ գոնե մի քիչ արագ ելնեմ իջնեմ շախտա։ Որտեւ այդ շախտայից հետո էլի հələ սկիզբ կառնի ներքև, ավելի ներքև շախտա, ու տենց մինչև աշխարհի ծեր կեթանք, մինչև Bedrock կիջնեմ, Bedrock-ի մոտից էլ արդեն շախտ եք ման կգանք ու ալմազ։ Գրեք կոմենտները, ժող, ես ճիշտ է վիդեոների ընթացքում շատ եմ ասում, բայց ես նրա համար եմ շատ ասում, որ դուք ինչքան հնարավոր է արագ գրեք ու ես հասցնեմ կարդամ, համ էլ որ ինչքան դուք շատ կոմենտ գրեք դեմի հենց այս մի քանի օրվա մեջ, այս դեմի ամիսները, ես այդքան շուտ կկարողանամ իմ ալիքը ավելի զարգացնեմ ու ավելի շատ վիդեոներ դուրս կգան։ Նենց որ եթե շատ վիդեոներ եք ուզում, խնդրում եմ գրեք կոմենտներ, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ամենակարևորը ալիքին, որպեսզի շուտ հասնենք մեծ արդյունքների։ 34 հատ։ Ես եկեք ստեղից էլ մի քիչ քանդենք հենա զոմբին։ Զոմբին այնտեղ ծառի տակ կայնած է։ Հենա, երկու հատ են։ Եկա վրես, բա ինձ տենար չգար վրես։ Արի։ Սպասե, այն մեկին էլ էլի բերեմ վրես։ Կվառվի։ Ուր է։ Արի հեստել է։ Մինչև դու հետևից գաս։ Գալիս, արի։ Ստել շախտակը պետք է հիշենք։ Գանք էլի լուտ անենք։ Հերիք ա այսքանը, 51, լավ քելեք մի ստակ սարքենք։ Սա արագ այդ աստիճանները սարքեմ, կրիպերը էլ կանդե։ Եկեք սպանեմ, որ հետո մեր մահի պատճառը չդառնա, էլի, այս եղը։ Արա, այս ծառի մոտ ես պիտի իմ տունը սարքեի, այ դեբիլ։ Հենց ստե չէ պիտի գմփար։ Մի խոսքով մեր մոտ չի ստացվում հասցնել մի ստակ մեր ծառերը, եկեք իջնենք, ավելի լավ է։ Ուզում էի վեր, դե ես քիչ եմ կարող թռնեմ։ Ոյ։ Միս ունենք, ուտելիք ունենք։ Մի հատ արագ աստիճան սարքես սաղ։ Մեզ լիքը բլոկ էլ ա պետք է սրա հետ համատեղ, որովհետև եթե մենք չունեցանք բլոկ, օրինակ, տենց ավելի դժվար ա լինում։ Ինչքան քար ունեմ։ Ես հա 15 հատ հող ունեմ, եկեք էս դնենք էստե։ Ներքևից վերև, թե վերևից ներքև։ Եկեք ներքևից էլի վերև բարձրանանք։ Չնայած եկեք հենց ստեից սկսենք։ Լավ է, հիշնում։ Ախ, ախ, ախ։ Ժող, այս ինչքան հնարավոր է արագ ես աստիճանները սարքեմ ու կմիանամ ձեզ։ Ժող ջան, ինձ ինչպես միշտ բնականաբար սպանեց ով։ Փորձեք, չնայած այնտեղ գրեց, կարող է կարդացել եք, չգիտեմ, բայց ինձ սպանեց Creeper-ը։ Էլի ու էլի էդ իզը։ Արա էդի չի թողում ես իմ գործը միշտ անեմ, միշտ չի թողում։ Իջնենք ներքև էլի այդ շախտը։ Ժող ջան, ես եկա շախտա, ստե ամեն ինչ քանդած էր, նու, Creeper-ն էր ջարդել իմ կրավատը ու հենց ընդեղ էր Creeper-ը եղել, որտեղ որ ես էս ամեն ինչ սարքել էի, էս որ մի քիչ հետ էր գնաց սենց տարածքը, ես տեղից սարքեցի։ Ստե արդեն էս սենց մեծ պլատֆորմա կա, սենց ասած, ասում եմ պլատֆորմա, մեծ աստիճաններ կան, որոնք հանում են դեպի դուրս։ Ամեն ինչ պատրաստ է, ուղղակի ես այնտեղ ներքևը սարքել եմ մի հատիկանոցով, այնը մի գծով հելել եմ։ Այնտեղ էլ հենը կեսի ճատը մի գծով եմ արել, ու հիմա որտեղ որ մի գծով է, պետք է երկու գծով սարքենք։ Ու խնդանուն այնն է, որ ես դե հելել եմ, չեմ էլ տեսել, որ չեմ կարա երկու գծով սարքեմ, հենց որ էս քանդում ենք, էսի փոքր ճամփա է, իսկ էնի մեծ է։ Հիմա ամենահեշտ գործերից է, էս հենց բարձրանում ենք, դնում ենք, բարձրանում ենք, դնում ենք։ Շատ հեշտ։ Իմիջիայլոց ասում իմանաք այն գործը, որ պետք է անդե ամեն ինչ սիրուն դզեինք, այդ բեսամ զան այս եզի պատճառով էր եղել նույն հեշտությունը։ Արա ինչ անեմ ես այդ կրիպերներին, հանեմ ստեղից։ Լավ էլի թողեք խաղս խաղամ, ախպեր։ Դեբիլ, արա ոնց որ լինեն։ Հենց դնում են խաղում ես, գալի են գմփում են, արա։ Քորը, էլ խաղալս էլ չի գալի։ Եկան։ Հեն, հեն։ Այն երրորդին չեմ թողել ստե։ Եկեք ստե դե հիմա։ Զզվցրիկ թողեք։ Այն զոմբին մի հատ զոմբի էր մնացել, ուրա։ Արի ստե։ Կան լեթամ տենամ ստե ինչ ա։ Դու հեչ, դու էլ հեչ, դու էլ հեչ։ Всё, այս տարածքն էլ լուսավորվավ, եկեք ստե դե հիմա։ Գիժ արա ոնց որ լինի։ Всё, ձեզնից էլ всё, պրծանք։ Հոգնա արա։ Րոպեն մեկ մոբ եմ սպանում։ Այս սենց էր եղել ժող ջան, դրա համար էլ այդքան էլ չէի ուզում հենց այդ պահը տեղադրեի, այնտեղ որ կրիպերը ջարդել էր, դրա համար այդ պահը չեք տեսնի, ոնց եմ ես սաղ աստիճանները սարքել։ Բաստեղ ոնց սարքենք։ Ներքևից մի հատ ստոլպ էր։ Էս աստե մի բան կանենք մենք։ Սենց։ Սպասեք։ Ստես մի բլոկ էլ ենք շատ սարքում։ Այս իջացնում ենք հիմա սրա վրա, բա ստե ոնց անեմ։ Ստե հավասարաբալնում։ Դե էսի բերը ստեից, ստե դեր ստե, ուրիշ տարբերակ չունեմ։ Հիմա հուսամ էլ մոբերը չեն կարա գան ստե։ Սաղ կոմերից լուսավորել եմ հուսամ։ Ահա։ Վերջապես։ Ստեից է բրծանք։ Հիմա այստեղ բարձրանալու ենք։ Ստե մի բլոկ դիր։ Ահա։ Էս էլ ենք սարքում, ու այս ֆինալն է։ Դավայ, հոգնա ես արդեն։ Վերջին բլոկն է։ Գնաց։ Всё, հիմա այս ճամփան պետք է լուսավորենք, կիսով չափ պետք է լուսավորենք։ Ну, նենց որ մոբերը քիչ ծնվեն կամ вообще չծնվեն։ Եթե չծնվեն вообще, դի բոմբ կլինի։ Օպ, ստուց սենց, ստուց սենց, սենց, սենց։ Լավ է, ներքևն էլ լուսավորած է։ Մեզ մնում է մի հատ շախտա այս ընդհանուրի մեջ, մեզ մնում է մի հատ տեղ, որ չեն գնացել։ Հենա, հələ սպասեք բարձրանամ լավ վերև, որ ցույց տամ ձեզ։ Այ հենա, այն ուղիղ շախտան որ կա, ինձ մենք պետք է գնանք հաջորդ մեր գոյատևման օրերին։ Իսկ հիմա ես մի հատ կուզեի սարքեի արագ դուռ։ Ու ստե ոնց փակենք։ Փակել է դու գնամ ստե։ Էստեղ։ Սենց։ Իդեալական, որ ես հանգիստ կարողանամ ստեղ ավարտեմ վիդեոներս։ Ժող ջան, այսօրվա համար այսքանը, կտեսնվենք մյուս վիդեոներում, ստե սյուն, հաջողություն։